Երևանում տեղի կունենա Armenian Real Estate Globalization Summit համաժողովը։ Միջոցառման մասին Ալեքսանդր Հյուրանոցում ազդարարել են Big Projects ընկերության, կառուցապատողների հայկական ասոցիացիայի և Հայաստանի անշարժ գույքի գործակալությունների ասոցիացիայի ղեկավարները։ Համաժողովը տեղի կունենա անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի ամենախոշոր ցուցահանդեսի Tun Expo 2024-ի շրջանակում, հոկտեմբերի 25-ից 26-ը Երևանում։ Այն նպատակ ունի դառնալու անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի առանցքային իրադարձությունը Հայաստանում։ Ալեքսանդր Հյուրանոցում տեղի ունեցած միջոցառման ընթացքում Big Projects ընկերությունը, կառուցապատողների հայկական ասոցիացիան և Հայաստանի անշարժ գույքի գործակալությունների ասոցիացիան համատեղ ուժերով համաժողովը կազմակերպելու և համաժողովի միջոցով իրենց առջև դրված խնդիրները լուծելու մտադրության մասին երկկողմ համատեղ հռչակագիր են ստորագրել։ Չկա այնպիսի խնդիր, որը չի կարող հաղթահարվել, բոլոր խնդիրները հաղթահարելի են և մենք լծված ենք այդ գործին, հաղթահարել ոլորտային խնդիրները և հայրենական անշարժ գույքի շուկան, կառուցապատման և ծառայությունների մատուցման շուկան հնարավորինս հանրամատչելի դարձնել օտարերկրյա և ազգային գործընկերներին և հնարավորինս շատ նոր գործընկերներ ներգրավել ոլորտում աշխուժություն և հանրայնացում ապահովելու նպատակով։ Միջոցառման ընթացքում կքննարկվեն միջազգային շուկայի միտումները, շինարարության ոլորտի զարգացման հեռանկարները, ինչպես նաև հայաստանյան անշարժ գույքի ոլորտի ինտեգրումը գլոբալ շուկաներին։ Համաժողովը կլուսաբանի կարևոր թեմաներ, սկսած միջազգային ներդրումներից մինչև քաղաքաշինական նորարարությունները։ Շատ կարևոր է, որպեսզի այս ճյուղը լինի հնարավորինս հանրային, հնարավորինս քննարկված, վերհանվեն այս ոլորտի խնդիրները, առաջարկները և հեռանկարները, հենց այս սկզբունքով էլ գաղափար ծագեց առաջին անգամ Հայաստանում անցկացնել անշարժ գույքին վերաբերող համաժողով։ Համաժողովի կազմակերպիչները նշում են, որ Armenian Real Estate Globalization Summit 2024-ի առաքելությունն է Հայաստանի անշարժ գույքի շուկան միջազգային ստանդարտներին մոտեցնելը և կառուցապատման և ծառայությունների մատուցման ու հարակից ոլորտներում, այն դարձնելով ավելի գրավիչ միջազգային ներդրումների համար։ 2026 թվականի գարնանը մենք նաև ունենալու ենք միջազգային Tun Expo և դրանից հետո շարունակելով այլ երկրներում կազմակերպել BIP միջոցառումը աշխարհի տարբեր երկրներում, ուզում ենք, որ հայաստանյան անշարժ գույքի ներկայացուցիչները պատրաստ լինեն դրան, և մենք այսօրվանից պետք է սկսենք մեր երկրի անշարժ գույքը դարձնել միջազգային, որպեսզի երկու տարի հետո մենք կարողանանք տվյալ անշարժ գույքը հանելով միջազգային ասպարես, ընդեղ ներկայացնենք և լինենք մրցունակ։ Համաժողովի նպատակն է զարգացնել և ամրապնդել միջազգային կապերը, նպաստել խոշոր կառուցապատման նախագծերին և ստեղծել նոր հնարավորություններ հայաստանյան անշարժ գույքի շուկայի համաշխարհային մակարդակում դիրքավորելու համար, ինչպես նաև նպաստել պետություն մասնավոր երկխոսությանը։ Առաջատար հայ և միջազգային կառուցապատողներ, ճարտարապետներ և ոլորտի փորձագետներ կներկայացնեն իրենց փորձը, շեշտը դնելով ժամանակակից շինարարական տեխնոլոգիաների, բնապահպանական ստանդարտների և արդյունավետ կառավարման մեթոդների վրա։ Ինչպես ցանկացած միջոցառում, այնպես էլ այս միջոցառումը բնականաբար ունի պլանավորված առավելագույն, մաքսիմալիստական և մինիմալիստական ակնկալիքներ։ Մաքսիմալիստական ակնկալիքը այն է, որ հնարավորինս շատ անորոշ թվովանձած շրջանակի համար հանրամատչելի դարձնել հայրենական անշարժ գույքի շուկան, քաղաքաշինական միջավայրը, ներդրումային միջավայրը, կառուցապատման և ծառայությունների մատուցման շուկաների առկա գրավիչ պայմանները։ Այս բացառիկ միջոցառումը նպատակ ունի համախմբել տեղական և միջազգային ոլորտի առաջատար մասնագետներին, ներդրողներին և պետական ներկայացուցիչներին, քննարկելու հայաստանյան անշարժ գույքի շուկայի գլոբալացման հնարավորությունները, զարգացումները և մարտահրավերները։ Մենք տեսնում ենք, որ տարածաշրջանում Հայաստանը որպես ներդրումների համար վերջնակետ, որպես ներդրումների երկիր այդքան լավ դիրքավորված չէ ի տարբերություն մեր հարևան մյուս երկրների, և մենք վստահ տեսնում ենք հնարավորությունները, մենք տեսնում ենք շինարարության ծավալները, մենք տեսնում ենք
պոտենցիալը եւ լինելով այս ոլորտի մեջ գործնային ծավալող կառույցներ որոշեցինք որ հենց տուն էքսպոն լավագույն առիթը կարող է լինել եւ լավագույն շրջանակը կարող է լինել որտեղ պիտի կազմակերպվի այս համաժողովը որը վերնագրել ենք հայկական անշարժ գույքի շուկայի գլոբալիզացիան եւ հեռանկարները եւ հատկանշականը այն է որ մենք այստեղ մենք մերոնցով չենք հավաքվելու եւ խոսենք այս ամենի մասին այլ մենք ներգրավելու ենք միջազգային մեջ մի շարք գործընկերներին որոնք արդեն հետաքրքրված են Հայաստանով բայց հետաքրքրված են իրենց առաջարկները Հայաստան բերելով բայց հակառակում հետաքրքրված չեն եւ մենք հիմա օգտագործելով առիթը որ հետաքրքրված են նրանք Հայաստան գալով փորձում ենք նաեւ փորձելու ենք նաեւ մեր ունեցածը ներկայացնել միջազգային հանրությանը որպես լավագույն առաջարկ Միջոցառումը կընթանա 2 օր՝ հոկտեմբերի 25-ին եւ 26-ին անշարժ գույքի եւ կառուցապատման ոլորտի ամենախոշոր ցուցահանդեսին՝ Տուն Էքսպո 2024-ի շրջանակում։